նպատակն այն է՝ դեմ լինել միջարևեվրոպական արժեքներին, ինչպիսիք են LGBT-ն եւ այլն։ Մենք ուզում ենք, որ մենք միշտ հիշենք մեր հայոց ցեղասպանության մասին, որի մասին մենք այստեղ նույնիսկ նշում ենք, LGBT-ների դեմ լինելու մասին, քանի որ Հայաստանում մենք ճանաչում ենք մեկ մայր, մեկ հայր հասկացությունը։ Մենք պետք է հիշենք մեր եկեղեցիների մասին, սրբորեն դրանք պահենք։ Մենք նաև դեմ ենք, չենք կարող հրաժարվել մեր ինքնությունից եւ մենք հայ ենք եւ հային երբեք վայել չի լինի լինել LGBT եւ չգիտեմ ունենալ ծնողներ, որտեղ կլինեն երկու տղամարդ եւ այդպիսով իմ կարծիքով մեր երկիրը պարզապես կկործանվի։ Քաղաք են, քաղաքն է, որ միշտ եկեղեցապաշտ է եղել, ավանդապաշտ է եղել ու նման բաներով էս քաղաքին սազագար չէ, տեսնում եմ երիտասարդները այսպես խանդավառությամբ, գյումրեցու ոգով միշտ պատրաստ են իրենց քաղաքի, իրենց ավանդույթների համար։ Երիտասարդների այդ քայլը շատ-շատ ողջունելի է, որովհետև հիմա ինչքան կպած լինենք եկեղեցուն, ինչքան մեր հավատը շատանա ու ուժեղանա, այդքան մենք պետք է գնանք առաջ։ Ու այդ եվրոպական ամեն ինչին պետք է իհարկե դեմ լինենք, որովհետև ինչը դեմ է եկեղեցուն, այդ դեմ է մեզ, մեր հայրենիքին ու մեր ավանդական ամեն ինչին։ Ինձ թվում է, այդ ընդունելը ուղղակի ահավոր է։ Հա, ակցիան շատ ճիշտ է, ես ողջունում եմ, որպես գյումրեցի։ Քանի որ հիմա կարևոր է պահպանել մեր արժեքները եւ ոչ միայն մեր սովորական արժեքները, այլ նաեւ մշակութային արժեքները, ես շատ համաձայն եմ այդ բանի հետ ու կարևոր է, որպեսզի եկեղեցին պահպանվի, բացի դրանից հիշե մեր ցեղասպանությունը, ինչպես նաեւ միայն լինեն երկու սեռ, արական եւ իգական, այսինքն ուրիշ եվրոպական այդ ընտրությունները չլինեն։ Ժողովրդի մեծամասնությունը միայն կողմ է նրան, ինչ որ մենք ենք ասում։